Մտակի էի խոսակցությունները, որ անդակ մեզ ասում են, առաջակայ առաջակ չներկացի։ Երկդաթարի վերջոխորդանական մեծամասնությունը մեր առաջակ չներկացնել է մեկնաբանել որպես պոտենցիալ համաձայնության նշան։ Տեսակ, դու մեր առաջակների պատեն եմ ներկացրել, որը կարող հակասել բազմաթիվ բաների, բայց հենց մեր բանավիճը դրա մեջը, որ կան դեպքեր, որ մեր պատկերացումները չի կարող համատեղվել ձեր վերած նախագծի հետ, ընդհանուր ձեր ընդունած սահմանադրության հետ, իսկ ով ասել, որ մեր կոնցեպտուալ պատկերացումները պետք է համապատասխանեն, որտեղ այդ սահմանադրությունը ընդամենը 3 հոդված կա, որը փոփոխման ենթակա չի, մնացածը կարող է փոխվել ընդքորը հիմա նաև ազգային ժողովի կողմից։ Այս առաջարկների պատետը ներկայացնել եք ոչ թե նրա համար, որ դուք ընդունեք, այլ ցույց տալու համար, որ դեպքեր կան, որ մենք հենց ձեր վերած նախագիծը կարդում ենք, տեսնում ենք մեր պոտենցիալ առաջարկները չեն կարող համադրել, համադրվել ձեր վերած նախագծի հետ։ Եվ եթե մենք առաջարկ չենք ներկայացնում, դա ինքնին որևէ մեկնաբանություն չի կարող արժանանալ մեր կողմ դեմ ձեռնպահ լինելը, արտահայտվում է մեր պաշտոնական դիրքորոշումներով և մեր քվեարկություններով։ Իսկ բանը ասում են զինվորական ծառայության մասին օրենք հետ կապված։ Մենք շատ երբեք քննարկել ենք առաջարկ ներկայացնել, թե չէ։ Եվ եկեք ենք այդ ներկայացնում, եթե կոնցեպտուալ առումով այս մարդիկ, այս տրամաբանության մեջ են, ինչ իմաստում եք առաջարկը ներկայացնելը։ Այս ամբողջ խնդիրը, չնայած ես ձեզ ասեմ, որ առաջարկ մենք ներկայացրել ենք, ես ինքս առաջարկ ներկայացրել եմ բանավոր ձեռքով, ես մոտեցել եմ կառավարության ներկայացուցչին և ասել եմ հետևյալ, ասել եմ հարգելիներս, զինվորական ծառայության մասին օրենքում դրույթ կա, 2 դրույթ, որից ենթադրվում է, որ զինվորական ծառայողին և սպային կարելի է արձակուրդ տալ, այլոց թվով նաև սեփական կնոջ ամուսնության առթով։ Եվ ասել եմ կարծում եմ սա բարձրաձայնելու բաներ չէ, անիմաստ անհետոտներ տեղը դա, հնչում եմ նաև փոխեք այս դրույթը։ Հիմա վերել եք այդ նախագիծը դրույթը նույն ձևի է, հիմա ես կարող եմ ինչ իմանալ, ես կարող խորհրդանական մեծամասնությունը մտածում է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպայն կարելի արձակուրդ տալ կնոջ ամուսնության կապակցությամբ, ինչ մարդեք պայքարել ենք, էդ էլ մոտեցել եմ, ասել եմ, թե մանքի անդունը ասեն Հայաստան կամ գրավոր առաջարկ ձևակերպեն, որ բանը ցուրքը չլսի կամ չտենա անեկդոտի առաջ չդասնի, էդ էլ մոտեցել միջանցքում ասել եմ, էլ էլ չէ կարել, ինչ է ուզում, հիմա պատահում այն էլ, մենք որս պետք հասկանանք, որ պաշտպանության նախարարը, պատերազմով երկրի պաշտպանության նախարարը, պաշտպանության նախարարը չպետք հասկանա, որ ինքը պատերազմով երկրի պաշտպանության նախարարը, պատերազմով երկրի պաշտպանության նախարարը իրան քուլ կտա խորհրդանական խմբակցության հասցեին, ասել, դե դուք ինքը բան չեք որոշում, ես ձեռս մեկնել եմ ձեզ, շնորհակալ եղեք, որ չենք ասել, այդ ձեռը մեկնած ինչ պետք է անեն, մեկնելու փոխարեն, բայց ոնց արնում, որ այն ժամանակ ընում է, հիմա չի ուղեք, ասինքը նպատում եմ, բա ընդհակ առակը, ես ասցի, որ պաշտպան հետիչ ես ռապատի կելութ է, դրանից հետիչ հարցակում խմբակության վրա, ես ասի եմ, որը է մեկը չի մտացել, որ մեզ հետ կարել լեզվով չխոսա, ուզման պաշտպանության նախարարը չլինի, ուզման ակցիայի պետը լինի, ուզման գեներալի Սիմուսը լինի, ինչպիսի կլինի, ուզման համարձակ պատասխանի կարճանանը, Սորոսի մասով, ես ինչ եմ ասում, բան բավականը, դուք անընդհատ սպնդում եք, որ այդ և ուրիշ կոթուրիշ բաների կապակցությամբ եմ ասել, դուք ասել եք, որ հակապետական գործունեություն են ծավալում այդ կազմակերպությունները Հայաստանի Հանրապետությունում, ես ասում, եթե ընդդիմություն լինեի 9 հոգանոց խմբակցության անդամ, կասենք այդ մարդ ես քան ասում արես ապիկար իշխանությունը չի կանձնեսում է հակապետական դոր, բայց դու խորհրդանական մեծամասնության, խորհրդանական մեծամասնության ներկայացուցիչ է, դուք ունեք ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն, դատախազություն, ձեր կողմից նշանակված ման, դու ունեք խորհրդանական մեծ, ինչ է ինձ է խորհրդանական ԵՒ,
օրինակը նախաձեռնությամբ հանդես գալիս հենա մի հատ աչ նայի հենա մի հատ ձախ նայի հենա դիմացները նայի էդ մեկ ու մեկ որտեղ մեզ է համատեղ խորհրդանական նախաձեռնություն արեք էդ մեծալից 3 անգամ շատ պատրաստումներ կա իհեթե ձեր դուք այդքան ասում եք ու դա հետևակցություն են ու կամ կներեք չեմ ուզում վիրավորել խամբիցի կամ դուք ճիշտ չեք ներկայացնում կամ դուք նստածեք հակապետականների շարքում ես անհամենի տրամաբանությունը ոչ ձեզ ես ոչ ձեզ ոչ էլ որևէ մեկին վիրավորելու մտադրություն չունեմ կարծում եմ շատ պարզ եմ ասում շնորհակալ